Ողջույն, սիրելիներս։ Այսօր ձեզ համար որոշել եմ պատրաստել հայկական ավանդական մածունով գաթա։ Խմորի համար մեզ անհրաժեշտ է 200 գրամ կարակ, 3 բաժակ ալյուր, 200 գրամ մածուն, 50 գրամ թթվասեր, 1 թեյի գդալ սոդա և 1 ձու։ Մինչ կսկսենք պատրաստել, խնդրում եմ բաժանորդագրվել, դրանով դուք կաջակցեք մեր ալիքի զարգացմանը։ Եվ այսպես, ալյուրի վրա խոշոր քերիչով քերում ենք կարակը, վրան ավելացնում ենք հարած ձուն։ Մածունը, թթվասերը և սոդան խառնում ենք իրար և ավելացնում մեր զանգվածին։ Այս ամենը միասին լավ խառնում ենք և հունցում պինդ խմոր։ Հիմա, երբ մեր խմորը պատրաստ է, ծածկում ենք և թողնում հանգստանա մոտ 30 րոպե։ Հիմա սկսենք պատրաստել խորիզը։ Շաքարավազի վրա ավելացնում ենք ալյուրը, մի փոքր խառնում ենք, հետո ավելացնում բուսայուղը։ Լավ խառնելուց հետո սկսում ենք քիչ-քիչ ավելացնել ալյուր, մինչ կստանանք ձեռքերին չկպչող բրուն խորիզ։ Խմորը արդեն պատրաստ է, բաժանում ենք 2 հավասար մասի և կրտնակով բացում այն։ Խմորի վրա լցնում ենք խորիզը, տարածում այն ողջ մակերեսով և ռուլետի նման փաթաթում։ Հարում ենք 1 ձու և քսում մեր խմորի վրա։ Պատառաքաղի օգնությամբ նախշեր ենք անում վրան։ Հիմա ալիքաձև դանակի օգնությամբ կտրատում ենք խմորը։ Շարում ենք թավայի մեջ և ուղարկում նախապես 220 աստիճան տաքացված ջեռոց մոտ 30 րոպեով։
Եվ այսպես մեր համեղ գաթաները արդեն պատրաստ են։ Բոլորին մաղթում եմ բարի աղորժակ։ Չենք մոռանում բաժանորդագրվել մեր ալիքին։ Մինչ նոր հանդիպում։